Խաղարկում եմ ծնողների դայակների դաստիարակների համար նախատեսված «Ինչպես մեծացնել երջանիկ երեխա» գրքույկս, պայմանները հոլովակի վերջում։ Գրքույկից երեք կարևոր միտք առանձնացնեմ։ Առաջին, սխալվելն օգտակար է։ Մի ապահովագրեք երեխային սեփական սխալներ գործելուց։ Սխալների շնորհիվ է, որ երեխան նոր բան է սովորում։ Երկրորդ, պիտակավորումները, օրինակ, անխելք, անհույս, կարող են ամրապնդել երեխայի անցանկալի վարքը։ Երրորդ, շատ կարևոր, ծնողի, մանկավարժի ակնկալիքները երեխայից ձևավորում են երեխայի իրականությունը։ Եթե մենք երեխայի վարքի մեջ նկատում ենք տկարությունները, թերությունները, ապա երեխան չի ձգտում ավելիին, և ճիշտ հակառակը, երբ երեխայի վարքի մեջ նկատում ենք թեկուզ փոքր, բայց դրական փոփոխությունները, երեխան ավելիով է փորձում արդարացնել մեր սպասումները։ Ես Էլիզա Մանուկյանն եմ, Կանա կենտրոնի տնօրեն, հոգեբան։ Մեր թիմով ձեզ համար օգտակար խորհուրդներ ենք պատրաստում։ Հետևեք մեր էջերին, որպեսզի միշտ տեղյակ լինեք։ Իսկ հիմա գրքի խաղարկության մասին։ Երկու պայման, պայմանները շատ պարզ են։ Առաջին, հավանել էջը, երկրորդ, մեկնաբանությունում նշեք ձեր այն ընկերներին, ովքեր կարևորում են մանկական հոգեբանությունը։